քաղաքում, գնում եմ սատանայից դուրս փրկի։ Ես գնացի, տղեկ։ Հələ մի րոպե տենանք, հա, ուր, ոնց։ Էլի հայերեն եմ ասում, ես գնացի։ Մենակ։ Մենակ։ Էթա մեկը էթալու է։ Էթալու եմ մեկը։ Լուրջ եմ ասում։ Չէ, թող ինքը վերջացնի ժողովրդին ոտնահարելը, թող վերջացնի, ես էլ վերջացնեմ։ Թող դուրս գա, թող բերի այն ինչ որ տարավ, թող իրա այդ առած ֆազենդաներն ու վիլաներ ու գործարան ֆաբրիկաները թող դնի ժողովրդի համար, ես էթավ նստեմ տունս հանգիստ։ Խի ես չեմ ուզում իմ տունը տակ որշ ուտեմ։ Թե բանն էդքան խպնված եմ, գիժ եմ, թե ինչ եմ, հելել եմ ամեն օր, գոռում եմ, ասում եմ՝ «Սերժիկ, լավ չես անում, Սերժիկ, ճիշտ արա, Սերժիկ, հելի գնա չես կարում անես, թող անողները նստեն»։ Ինձի դուր է գալի։ Թե ավելորդ փող ունեմ իմ գրպանից տամ, էն երեխուն կոշիկ առնեմ, էն երեխու համար կոնֆետ առնեմ, էն երեխուն հաց առնեմ։ Ինչքան կարելի է։ Չեն թույլ տալիս, որ գնամ, հանկարծ նախագահան կարող է անեց հոգին վերա, բանը, հոգեդարձ լինի, վախենում են մոմը վառեմ, սատանան մեջից դուրս թռնի, հոգեդարձ լինի, չեն թողում, որ շարժվեմ դեպի նախագահական։ Սա բուժիչ է, սատանաներին համ քշում է, համ էլ հիվանդություն է բուժում։ Ասեն, չես գնում և վերջ։ Ման գալուս ենք, էջում եմ նախագահի մոտը, մի հատ տենամ, սաղա մեռած ա, ինչ ա, սատկած ա, ունենք, չունենք, մի հատ իմանամ, տեղեկանամ գամ։